Խնդրեմ։ Պարոն Մասին դաշնակցությունը որպես քաղաքականություն ինչ անելու նախարարի հրաժարականի պահանջ եւ կապած հնարավոր է դուրս գալ փողոցային պայքարի դեր հարայժմ երիտե դա Տեսեք, նախ մենք նորից եւս մեկ անգամ արձանագրենք, որ այս ընդվզումը, այս պորտկումը մեր երիտասարդության եղել եւ փառք ասում, որ մենք ոչ միայն իդեմս դաշնակցության երիտասարդական թևի, այլ նաեւ Հայաստանում ապրող, սպյուրքում գտնվող շատ երիտասարդների իրենց ընդվզումը, իրենց պորտկումը, իրենց ցասումն են արտահայտում այս գործընթացներում։ Պարզ է, որ մենք ամեն ինչով աջակցելու ենք, որովհետև կարող էր հարց չէ առաջանալ, իսկ դաշնակցության գերագույն մարմինը արդյոք որոշում չի կայացրել եւ այլ եւ այլն։ Մեր օգնությունը, եթե այդպես դիտում եք դուք, նաեւ որ մենք չենք խանգարել, մենք հակառակ որոշում չենք տվել, որովհետև դա մեր ազգային, մեր արժեհամակարգին համընթաց գնացող պայքար է։ Ավելին ձեզ ասեմ, նույն Արայիկ Հարությունյան եւ մնացածները, որոնք որ խոսում են դաշնակցության մասին տարբեր բաներ, չէ՞, մեկ-մեկ էլ լսում եմ, էլ ինձ լուրջ դեմքով կանգնում, ասում են, շերտավորում են դաշնակցության։ Այդ մարդիկ չեն էլ հասկանում, ինչ բան է, օրինակ, գաղապարաբարոյական կենտրոնացումը եւ կազմակերպական ապակենտրոնությունը։ Ուղղակի չեն հասկանում, չեն պատկերացնում, որ ոնց կարող է կուսակցություն լինել, որը գաղապարական միասնական է, կազմակերպական առումով ըստ տվյալ շրջանի, ըստ տվյալ ոլորտի ինքը ինքնուրույնություն ունի։ Եվ դրանից ելնելով է, որ այդ շփոթմունքի մեջ են։ Սա իմ խորին համոզմամբ, մեր համոզմամբ, սա բերելու է համազգային պայքարի։ Եվ օր առաջ այն գործողությունները, որոնք իմ ընկերներն էլ արձանագրեցին, պետք է ձեռնարկի նախ եւ առաջ իշխանությունը։ Հակառակ դեպքում ազգային մտածելակերպ ունեցող, սեփական զավակի, սեփական ազգի արժանապատվությունը հարգող մարդիկ ուղղակի քշեն, իրենց կքշեն։ Դաշնակցության ցանկացած պայքարի պատրաստ է։ Այո։ Եթե չէ, կապ չկա, որովհետև նախապես է այդ տեղեկացումը եկել։ Իդեպ սա արդեն 5-րդ, թվով 5-րդ տարբեր գործերով են, որ որպես ՎԿ ներգրաված ենք։ Ուղղակի ես եւս մեկ անգամ ուզում եմ հաստատումն անել իմ մասով եւ նաեւ իմ գործընկերների մասով, չկա որևէ օրվա քաղաքական իշխանության ներկայացուցիչ, որ ինձ իրավական մեղադրանք կարող է ներկայացնել հանցագործության կամ այնպիսի խախտման համար, որի համար նախատեսված է քրեական կամ, չգիտեմ ինչ, վարչական պատասխանատվություն։ Իհարկե խոսք չի գնում մեքենա վարելու ընթացքում խախտումների մասին։ Եվ ես պնդում եմ սա։ Պնդում եմ, հակառակ ցանկացած իրավական պատետավորմամբ ներկայացվող գործողություն, ուրեմն վստահ եղեք, որ քաղաքական հստակ հետապնդման փորձ է, կամ առնվազն անիմաստ շանտաժ քաղաքականությամբ զբաղվող անձանց դուրս մղելու ձգտումով կամ ցանկությամբ։ Երեկվա արձակնությունը շատ նորմալ է անցել, եւ չեմ ուզում ես այսօրվա թեման վերածել այդ բանը, որովհետեւ պայմանավորվեցինք, որ միայն Արայիկ Հարությունյանի վարկագից